Աղբահանությունը շարունակում է Երևանցիների քննարկման թիվ 1 թեման լինել։ Այս անգամ ահազանգում են Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի բնակիչները։ Շահումյան 7-րդ փողոցի առաջին ներփանցքում 1 շաբաթից ավելի աղբի մեքենա չեն տեսել։ Գարշահոտը, աղբը, առնետները խառնվելա իրար։ Ճանկերը, առնետները, շներն ու կատուները միջից դուրս չեն գալիս։ Ես ինչ անեմ, ում դիմեմ, սրանից հետո ես ում դիմեմ։ Պատուհանները բացել չեն կարողանում, աղբն այնքան է ավելացել, որ հաճախ նաև հարևան փողոցներ են տանում։ Տեսնելով, որ սանիտեկն այդպես էլ չի պատասխանում զանգերին, բնակիչները փորձել են այլ ընտրանք գտնել։ Զանգահարել են քաղաքապետարան, նաև վարչական շրջան։ Որտեղ ասես զանգահարել ենք, ում ասես դիմել ենք, ոչ մեկին պետք չի։ Ասում եմ, ոչ մեկին չեմ վախենում, առաջ զանգում էինք թեժգից, գալիս էին, տանում էին։ Հիմա ոչ մեկին չեն ենթարկվում, ես չեմ հասկանում ինչ ա կատարվում։ Պատուհանս բացում եմ, աղբի հոտն եմ շնչում։ Մենք ինչ անենք, տուգանել են իրենք, եթե տուգանել են, հարցի լուծում չի տրվում սրան։ Ոնց կարելի այս վիճակով ապրել։ Այս փողոցի բնակիչները որոշել են այլևս աղբահանության համար չեն վճարելու, ասում են վճարում են, բայց արդյունք այդպես էլ չեն տեսնում։ Ոչ մեկը աղբի փող չի տալու, ոչ մեկն էլ այս վիճակով չի կարա ապրի։ Ու բոլոր բունկերները սեն։ Սայլ Ռաֆու 53 հասցեի աղբատարն է, այս տարածքում 5 այսպիսի բազմահարկ կա, սակայն դրանցից եւ ոչ մեկի աղբատարը տևական ժամանակ է չի մաքրվել։ Ահազանգերից հետո եկել են շենքի առջև դրված աղբամանը մաքրել ու հեռացել։ Հետևը լցվածը հոտում ա, նեխածա։ Չես կարողանում շնչես, պատուհանը բացում ես, մանավանդ այդ տանելու պահը խեղդվում ես։ Բնակիչներն ասում են, առնետներն ու միջատներն են ավելացել, շենքի մուտքում կանգնել չի լինում։ Շատերը վերելակից չեն օգտվում հենց գարշահոտության պատճառով։ Ջանջերը իր հերթին ընդհանրապես լիֆտ մտնել չի լինում, այդ զիբիլի հոտը լրիվ լիֆտի մեջ է։ Ասել են, որ դա մեր պարտականությունը չի, մենք մենակ այդ ամանին ենք տանում։ Իրանցը մենակ ամանին, ամանը դատարկում են, գնում, որ ասում ես ներսինը բարձեք, դա մեր գործը չի, դա ուրիշ ինչ-որ բրիգադա, նրանք պիտի գան բարձեն, որ սրան գան տանեն։ Սանիտեկի աշխատակիցների այս պատասխանը բնակիչներին զայրացրել է, սակայն մեզ ընկերությունից հայտնեցին, որ աղբատարներն ու աղբարկղերը մաքրում են առանցին խմբեր, հասցեն փոխանցվել է աշխատակիցներին, աղբատարները կմաքրվեն, իսկ Շահումյան փողոցի բնակիչները ստիպված չեն լինի աղբի գումարը չվճարել, քանի որ նրանց փողոցի աղբը ևս սանիտեկի աշխատակիցները օպերատիվ մաքրելու են։ Նունե Գրիգորյան, Վահագն Ալեքսանյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։